Ania. Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուղղակի խոշորացված թվեր ասեմ, որպեսզի որոշակի տեղեկատվություն ունենանք. Չհաշված ներմուծվող գազի ծավալները, որպես ապրանք, այդ թվերը հանած, զուտ առանց գազի 3-2500 տոննա ապրանք է ներմուծվել Հայաստան, 3-2000 տոննա ապրանք է մաքսազերծվել, որից 600 տոննա եղել է սննդամթերք. Չնայած այն բանի, որ վերին Լարսի մաքսակետը փակ է աննախադեպ տեղացած ջյունի պատճառով, բայց նավահանգիստներից բեռները անխափան դեռևս շարունակում են, շատ խոշոր ներմուծողները նույնիսկ արդեն լոգիստիկ որոշ փոփոխություններ են անում, որ էլի բաները, ապրանքները բերեն նավահանգիստներով։ Հետևաբար այդ 600 տոննայի բացվածք արդեն օրվա ընթացքում ես ձեզ կներկայացնեմ, թե խոշորացված դրանք ինչ ապրանքներ են։ Շնորհակալ եմ, ես հենց ձեր խոսքին ի պատասխան